lava hüine, mekimatanar orere kapun, mitzahkutsunne, khahavutsunneri etrin, khahavutsunneri hayrenikin. Miayn khahavutsun lini, yev mek bolorus irakanatsnenk mer bolor yerazankne, yev yevs mitzahkutsun, vorpesi tatroni, bolor tatronneri dernere, երբեք նույնիսկ մեկ օրով հակ չլինի։ Եթե քուրդական շատ կարճ է զորավարության նոր դարադանձրել էր, հետո դա փոխակերպվեց ձյունի։ Անձրևն ու ձյունը կարծես մաքրում են բոլոր հետքերը, մաքրում են մեր հոգիները, բայց ես կարծում եմ, և անձրևին և ձյանն այսօր ոչինչ չհաջողվեց, միակ վայրը, որտեղ կարող է մարդի ինքնամաքրվել, մաքրել իր հոգին, իր միտքը, դա թատրոնն է, միայն թատրոնում կարող է կատարսիս լինել մեր յուրաքանչյուրի, ամեն մի քաղաքացու, մեր հասարակությանը, մեր ժողովրդին և մեր պետությանը պետք է կատարսիս, և դա կարելի է գտնել նաև թատրոնում, կեցը թատրոնը, իսկ հիմա ուշադրություն։ Նարինե Պետրոսյան, Յոհաննա Մարկոն, դիտմանք և տարումը, հրաչյոր Աննա Վալանդին, Քիստին, Խարազացին, Կոստանդին Սարսացովին, Հուսականին, բայց շատ ավելի կարևոր հաղթանակներ ունենայինք։ Շնորհակալություն։